Գիքորը, Գիքորը ֆենոմենալ ստեղծագործություն է։ Գիքորի պատմությունը Թումանյանի Գիքորը, ձեր ստեղծած Հայաստանի մասին է։ Գիտեք Գիքորը ով է։ Գիքորը ըստ էության հայ ժողովրդի հավաքական կերպարն է։ Համբոն Գիքորին տանում է քաղաք լավ նպատակադրումներով, չէ՞ տանում է, որ գրել կարդալ սովորի, աշխարհ տենա, դառնա մեծ աշխարհի մի մասը։ Ու Գիքորը գնում ու չի կարողանում, որովհետև գնում ու մնում է բազազ արտեմի, բազազ արտեմների հոգատության ներքո։ Այ հետա ձեր ստեղծած Հայաստանը եղել, ձեր ստեղծած քաղաքական համակարգը հայ ժողովրդին եւ Հայաստանը գիքորացնելու նարատիվա եղել, թողնելով բազազ արտեմների հոգատության ներքո։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք կմնանք Գիքորի նարատիվի մեջ, ամեն անգամ, երբ որ կապավինենք բազազ արտեմների հոգածությանը, հիշեք Մսագործի եւ Հնդկահավի պատմությունը։ Եվ լավ կլինի նաեւ կարդաք, պարոն Խաչատրյան, ոչ միայն դուք, նաեւ բոլորը, շատ լավ գիրք է դա։ Ու հենց սա է փոխվում։ Ես իհարկե չկենտրոնացա շատ այլ դետալների վրա, որովհետեւ իմ կարծիքով սա ամենակարևորն է. ազատություն եւ խաղաղություն։ Երբ որ մենք կկարողանանք այս երկուսը համադրել, այդ ժամանակ մենք իսկապես գող կլինենք, կհամարենք, որ մենք սուվերեն, ինքնիշխան պետություն ենք եւ մենք ենք մեր ճակատագրի, մեր տարածաշրջանի, մեր աշխարհագրական դիրքի նկատմամբ բովանդակություն ձևավորողը։ Եվ մենք մեր աշխարհագրության գերիները չենք։ Որովհետեւ երկար ժամանակ դա է եղել նարատիվը, չէ՞, որ մենք չունենք ծով, ունենք լեռներ եւ ունենք ամբարենպաստ հարևաններ։ Դրա համար մենք դատապարտված ենք փրկվելու։ Իսկ փրկիչներ միշտ պատրաստակամ են եղել ի հայտ գալ։ Կարծես թե չկան երկրներ, որոնք օրինակ ունեն ծով եւ բազմապատիկ անգամ ավելի աղքատ են, որոնք շրջապատված են լեռներով եւ բազմապատիկ անգամ ավելի հարուստ են։ Տարբերությունն ունենա, որ իրենք ունեն իրենց միջավայրը կառավարելու հնարավորություն եւ ազդեցություն։ Եվ դա մոտեցման ու դիտանկյունի հարց է, հնարավորության դիտանկյունը փոխելու հնարավորության հարց է։ Հին հույները միջև նավատորմ ստեղծել իրենց համար ծովը սահմանափակող գործոն էր։ Երբ որ նավատորմ ունեցան, ծովը դարձավ ազատություն տվող գործոն։ Դիտանկյունի հարց է, որովհետև նրանք սկսեցին ծովը կառավարել։ Մենք էլ մեր լեռները, մեր հարևաններին, մեր հարաբերությունները, քանի դեռ դա չենք անում, մենք լինելու ենք Գիքորի կարգավիճակում, ինչը որ դուք մեզ եւ մեր ժողովրդին հրամցրել եք տասնամյակներ շարունակ եւ մեզ հրամցրել են հարյուրամյակներ շարունակ այլ արտաքին ուժեր։ Եկել է ժամանակը, որ մենք դուրս գանք այդ նարատիվից, եւ ես կարծում եմ, ես հավատում եմ, որ եկող տարվա բյուջեն ազատության եւ խաղաղության բյուջե է, եւ մեր առաջնահերթությունը լինելու է դա, ու մենք որպես իշխող կառավարող խմբակցություն պարտավորված ենք եւ ունենք առաքելություն պաշտպանելու Հայաստանում ազատությունը, որպեսզի ունենանք նաեւ խաղաղություն, եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն անշուշտ պաշտպանում է այս բյուջեի նախագիծը։ Մենք բյուջեն կքվյարկենք արդեն հաջորդիվ, բայց վստահաբար այս բյուջեն արտահայտում է մեր քաղաքական առաջնահերթությունները եւ միանշանակ մենք պաշտպանում ենք այն։